Առանցին առանցին մաման էլ պապան էլ շատ լավն էին։ Բայց երբ միասին էին, իրանք անհաշտ էին, շատ էին կրվում։ Ու սարսափելի դարավ մեր օրերը այն ժամանակ, երբ մաման մահացավ։ Պապան սկսեց խմել ու որոշեց քեզ տանի մանկատուն, որովհետև չէր կարող պահել։ Ո՞նց կբացատրես սա։ Հիմա իմ նպատակը այն է, որ Արամը իմ կողքին լինի։ Իսկ ինձ համար ու մեր ընտանիքի համար միակ կարևոր բանը նա է, որ դու առողջանաս։ Դա նորմալ չի, որ ինքը իր նախկին կնոջ հետ կապ ապահովի։ Հա, բայց դու ասացիր, որ այդ աղջիկը Հիվանդ է։ Հա, սա Հիվանդ է, բայց… Բայց չկա, Էլեն ջան, եթե սիրում ես, ընդունի այդ տղեն ոնց կա, ատենց էլ սիրի, որ ձեր սերը հաղթի։ Քրիստենքան էլ սիրունքին էր, մենակ տեսնեիր, անունն էլ Անուշ։ Անուշ, սիրունքին, չեմ հավատում։ Քրիստի մոր հայտնվելը դժբախտություն էր։ Իսկ ով է Ռոզիի մայրը, հերթական խապեպա, մանկանը ուրացող, որ երեխուն գցել է փողոց։ Ասա Ավետ, մենք պիտի հանդիպենք երեկոյան քո հյուրանոցի ֆոյեում։ Հասկանալի է, Ռոզին Անուշի աղջիկն է։ Ինչ, իմ Անուշի։ Հա, հա ժան, հա։ Կույր աշխարհ այսօր Armenia TV-ի եթերում։